Հարգելի դատարան, 2021 թվականի մարտի 26-ին Սահմանադրական դատարանը քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածը ճանաչել է հակասով և անբավեր։ Այլ կերպ ասած, ավելի մի քիչ տեխնիկական ներկայացնեմ, քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածը ջնջված է քրեական օրենսգրքից։ Տվյալ դեպքում գործով 4 անձանց մեղադրանք էր առաջադրվել 301-րդ հոդվածում, բայց ինչպես նշվեց, 2021 թվականի մարտի 26-ին այն այլևս գոյություն չունի։ Հարգելի դատարան, կրկին տեխնիկական նաև հարց, դուք արդյոք դատական նիստի ընթացքում պետք է լուծեք հարց, երբ գոյություն չունի այլևս հոդվածում։ Դուք դա կարող եք անել առանց դատական նիստի ձեր խորհրդակցական սենյակում։ Ուղղակի հարցը նրանում է, որ դուք դա կարող էիք անել ուրբաթ օրը, դուք դա կարող էիք անել երկուշաբթի օրը, ես նաև կարող եմ ասել Հարգելի դատարան, որ պարզապես տեղեկացված էի ձեր կազմից, որ դուք նույնիսկ երեկվա դրությամբ մինչև ժամը 9:10-ը եղել եք աշխատանքի վայրում, ունենալով բոլոր հնարավորությունները կայացնելու նման որոշում։ Հիմա, պարոն Անումյանի կողմից ինչ ներկայացվեց, որը դատարանը նույնիսկ դիտարկեց վիրավորական։ Մտքներ եք, ո՞րն է ավելի վիրավորական Հարգելի դատարան։ Առանց քրեական օրենսգրքի հոդվածի փաստացի քրեական հետապնդման մեջ դեռևս գտնվելը, մի քանի օգտագործվող թե օգտագործող դատախազների կողմից նիստին չմասնակցելու պատճառով, լուրջ եք ասում Հարգելի դատարան։ Եթե ուզում եմ ասեմ, այդ նույն դատախազները չէին, որ գալիս էին ձեր վրա տարբեր դեմքի միմիկաների արտահայտությամբ ասում էին, ես ինչ վիճակ կա, միշտ են ձգձգում, չեն ներկայանում, բայց ո՞ր են Հարգելի դատարանը։ Մյուս հանգամանքը, միջնորդությունը և հեռախոսագիրը, որը դուք հրապարակեցիք, ես տենց է չհասկացա արդյոք դատարանի կազմը ձեր հանձնարարությանը, զանգարել է արդյոք Գևոր Բաղդասարյանին, Պետրոս Պետրոսյանին, Արթուր Դավթյանին, Միշայան Կարենին, Դոլմաջան անունը իմ անդը, ժառնամ ասեմ, և այլ դատախազներին, որտեղ գիտեք Հարգելի դատարան, ախոր դատական նիստին, դուք հստակ ձայնով ընդգծեցիք, որ Էրիկ Ալեքսանյանի դեպքում դա անելը ձեր պարտականությունն է։ Հիմա դուք նույն կերպ ձեր պարտականությունը կատարել եք։ Դուք նույն կերպ հանձնարարել եք զանգահարել միատ իրենց բոլորի աշխատասենյակներին, հասկանալու ես երկրում դատակազ մնացել ասել չէ, որտեղ գրեթե բոլորից գործով ներգրաված էլ են։ Ու հարց է առաջանում Հարգելի դատարան, դուք արդյոք չեք վիրավորվում, որ ձեզ ստիպում են լինել մի այնպիս իրավիճակում, որ այո, ձեզ մոտեցնեն քրեորեն հետապնդել ինչ-որ մի առարկի, որովհետև դատախազները ձեր դրա են դա ուզում գցել։ Դա պարզից էլ պարզ է Հարգելի դատարան, եթե չկա քրեական օրենսգրքում հոդված, մենք հիմա ի՞նչ միջնորդություն պետք է քննենք, ինչի են ուզում բարձեն ձեր վրա ինչ-որ պատասխանատվություն, ինչի են ուզում ձեր միջոցով իրենց ապօրինությունները շարունակեն, սա արդյոք նորմալ է։ Մենք ի վերջո հիմա կամ, չգիտեմ, պետք է ձգտենք նմանվելու Զիմբաբվեի նման մի երկրի, կամ ամեն դեպքում մենք ստեղ գործում ենք հանուն Հայաստանի Հանրապետության և ձեր գրքի վերևում մեր զինանշանը։ Ի վերջո Հարգելի դատարան, քրեական օրենսգրքով եք, չէ՞ դուք ղեկավարում, և քրեական դատավարության օրենսգրքով։ Հիմա չկա այդ հոդվածը։ Հիմա մենք պետք է մտածենք, թե Գևոր Բաղդասարյանը նստած ի՞նչ է մտածում, ինչ գրի, դրա համար մենք ինչ չունենանք, կամ դրա պատճառով մենք դեռևս շարունակենք ունենալ պաշտպանյաններ, հաստատի գոյություն չունեցող քրեական օրենսգրքի հոդվածով քրեական հետապնդման, դա չի կարող նման բան լինել Հարգելի դատարան։ Ես առավել քան վստահ եմ, ձեր կրթական ցենզը ևս թույլ չի տա, որ դուք նման գործողության գնաք։ Ես Հարգելի դատարան, ուզում եմ իսկապես դուք ապացուցեք, որ ձեր կրթական ցենզը թույլ չի տա, որ դուք նման ապօրինության մեջ մտնեք մի քանի դատախազների ճնշումների պատճառով, չեն կարող ձեզ ճնշել, այ Հարգելի դատարան, չկա էլ ես քրեական օրենսգրքում այդ հոդվածը, էլ ինչի համար դուք ճնշել եք։